Ողջույն Factor TV-ի հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Կալստյանն է, բարձրաց։ Ողջույն։ Դուք վերադարձել եք ՀՀԿ աշնանային նստաշրջանից, հայկական պատվիրակության կազմում եք եւ կխնդրեմ ներկայացնեք ինչ տեղի ունեցավ այնտեղ, որովհետեւ ադրբեջանցիները հատկապես այս շրջանում օգտագործում են յուրաքանչյուր ամբիոն իրենց գեղձիկները տարածելու, օրինակ ասելու, որ մենք ոնց որ այդքանը չենք փակել Լաչինի միջանցքը, այ տեսեք Կարմիր խաչի մեքենաներ են անցնում, հա, կամ երկու օր առաջ Մարտունիի շրջանում իրենք կրակել են տրակտորիստի վրա, այսինքն ցույց տալով, որ Ալևը մի կողմից ասում է մենք ինտեգրե ենք եւ այլն եւ այլն, մյուս կողմից նրանք կրակում են խաղաղ մարդկանց վրա, բայց այս թեման քիչ անց կգանք, ինչ տեղի ունեցավ այնտեղ։ Շատ լավ, իրականում բայց սկսեմ նրանից, որ դուք շատ ճիշտ դիտարկում արեցիք, որ Ադրբեջանը այս օրերին եւ առհասարակ վերջին շրջանում շատ ակտիվ քարոշական աշխատանքով է զբաղված, ակտիվ դիվանագիտական աշխատանքով է տարված եւ իրենց հաղթանակը մեր նկատմամբ իրենց հաղթանակը ամրապնդելու այսպես արշավ գործընթացի մեջ են, որը իր բոլոր բացատրությունները ունի, որտեղ ֆիլիֆոր նայում ես հայերային թե Հայաստանում ինչ որակի իշխանություններ ունենք եւ պարտությունից հետո շարունակվող իշխանության փիլիսոփայության մեջ, երբ որ պարտված քաղաքական ուժը շարունակում է իշխանությունը, ըստ էության ունենում ենք դա, դրան գումարեմ նաեւ դիվանագիտական ձախողումները, դրան դիվանագիտներ ներազգային խայտառակ այսպես պարտությունները Հայաստանում համատարած դարձած բարեհոգեբանական հուսահատական մտնոլորտ բան եւ այս ցավոք սրտի հենց այս միջավայրում Ադրբեջանը օգտվելով հաղթողի դիրքերից բոլոր հարթակներում բավական ակտիվ է եւ կարողանում են նաեւ իր սուտը առաջ տանել օգտագործելով բոլոր հնարավոր հարթակները եւ միջոցները։ Բայց ինքը ցույց տուն Լաչինի հարցը, որովհետեւ կնեք ՀՀԿ-ի դատարանը ուրիշ բան։ Հիմա դες, այո, հենց դեպքն ասեմ, որ առհասարակ ՀՀԿ նստաշրջանները, այսպես ասած, 4 շրջանով են, ամառային, ձմեռային եւ այլն, բանաձևեր ընդունվում են տարեկան 1 անգամ, տարեկան հենց վեհաժողովի ընթացքում, ըստ էության բանաձևեր ընդունելու խնդիր չկար, բայց քանի որ լրանում էր ռուս-ուկրաինական հակամարտության 1-ամյակներ, ճիշտ այդ օրերին, ամսի 23-24-ին էր վեհաժողովը, ուրեմն ամբողջ քաղաքական օրակարգը հագեցած էր եւ նվիրված էր հակառուսական դրամատրությունների, այսպես կիզակետում էին, բայց դա իհարկե երբեք մեզ չի կաշկանդում, գոնե ինձ հաստատապես չի կաշկանդում խոսել մեր օրակարգերից եւ ամեն անգամ շեշտել եւ արդեն, չգիտեմ, 4-5-րդ անգամ եմ խոսում ՀՀԿ վեհաժողովների շրջանակներում, ամեն անգամ ինչ որ իմաստով, ոչ թե ինչ որ իմաստով շատ բաց նախ դատապարտում եմ ՀՀԿ-ին, նաև այլ միջազգային կազմակերպությունների նկատի ունեմ իրենց սկզբունքների եւ որթեգրած այսպես սկզբունքների, պայմանագրերի, համաձայնությունների, հանձնառությունների եւ իրական վարկագծի այս դիսոնանսի առիթով, իսկ ավելի շուտ ես օգտագործում եմ կրկնակի ստանդարտների բառապաշարը, որովհետեւ եթե մարդու իրավունքների այսպես ագրեսիայի քիմիական զենքերի գործածության մասին են խոսում եւ դատապարտում են մեկ այլ երկրի, ուրեմն իմ հստակ գնահատականը այդ էր, որ մարդու իրավունքները եւ ագրեսիան աշխարհագրություն կամ ազգություն չեն ճանաչում եւ հորդորեցի իմ գործընկերներին, ՀՀԿ անդամ երկրների գործընկերներին, վեհաժողովին մասնակից, որ այդ նույն ճանասիրությամբ եւ մարդկայինությամբ քաղաքական պատասխանատվության մեկ այլ աշխարհագրությունում, որը Հայաստանն է, տեղ ունեցող հումանիտար ճգնաժամին, քաղաքական ճգնաժամին, նաեւ ադրբեջանական ագրեսիային անդրադարձ ունենամ եւ հստակ խոսեցի հենց Լաչինի միջանցքի մասին։ Խանգարեմ ձեզ։ Ձեր գործը կարծում եմ բավականին դժվարացել է խորհրդարանական դիվանագիտության մեջ, որովհետեւ, ինչպես դուք նշեցիք, ամբողջ աշխարհի ուշադրությունը Ուկրաինայի թեմայի մեջ է եւ բոլորը խորացած են այդ թեմայի մեջ եւ մեկ էլ Հայաստանից գալիս է պատվիրակություն եւ ասում է կա այնտեղ Արցախ, որտեղ Ադրբեջանը ինչ-որ խնդիրներ առաջացրել եւ այլն եւ այլն, ինչքանով է հաջողվում ճեղքել Տիկին Գալստյան եւ լսելի դարձնել այս թեմայով։ Շատ է, բայց ես այնուամենայնիվ դա շատ կարեւոր հարց է, դրան պիտի անդրադառնամ եւ ինձ նախորդել էր Ադրբեջանի պատվիրակի, Ադրբեջանի պատգամավորի խոսքը, որը փորձել էր մի
միջայտ ասել, որ հայկական կողմի ընդհանրապես լաչինի միջանցքի մասին խոսք լինել չի կարող, միջանցքը բաց է եւ այլն, որտեղ դրան նաեւ նախորդել է Ֆրանսիայից Բուայեն, որը պատգամավոր է ազգային ժողովի Ֆրանսիայի, որ Վալերի Բուայեն, որը հայ մեր իրականության այսօր միջազգային հարթակներում լավագույն բարեկամն է, եւ ադրբեջանցիները հատկապես թիրախավորում են Ֆրանսիա երկիրը, որպես չգիտես ինչու ռոմանտիկ զեղումների մեջ են ընկնում ֆրանսիացիները, այս ադրբեջանցիները ցեղասպանությունները ճանաչել Ֆրանսիային։ Մի խոսքով ես այդ ադրբեջանի պատվերակին ասացի, եթե հերթական սուտն եք տարածում միջազգային հարթակից, եւ եթե չկա բլոկադա, լաչինի բլոկադան, ապա հենց մեկ օր առաջ Հագայի միջազգային դատարանը ինչ անմիջապես ապա բլոկադա ենթարկելու ճանապարհները բացելու այդ վճիռը ինչ հիմքեր ունի։ Գիտեք, դուք մի բանում ճիշտ եք, ցավոք սրտի այսօր աշխարհի քաղաքական հետաքրքրությունները հակառուսական բլոկում են եւ պատկերացում եք ԵԱՀԿ անդամ երկրներ եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ Եվ բայց գիտեք, մեր խնդիրը մեկ այլ բարձրություն ունի։ Մեր ասելով ես նկատի ունեմ ընդդիմության ներկայացուցիչների, որովհետև ինչ որ իմաստով այն ինչ որ ունենք Հայաստանի արտաքին քաղաքականության եւ պաշտոնական Ղարաբաղի խնդրի կարգավորման առընչությամբ, մեր պաշտոնական դիսկուրսը մեկ այլ է, ընդդիմության դիսկուրսը բոլորովին այլ, ինչ մենք խոսում ենք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, կներեք, բայց ճիշտ բառով պիտի ասեմ, իշխանությունները խաղաղության ողորմածող խաղաղության մի այսպես վարքագիծ են հետապնդում, որոնց բառապաշարում շատ վաղուց չկա Արցախի ինքնորոշման իրավունք, եւ առհասարակ խոսում են իրավունքների մասին, բայց դիսոնանսը շատ ավելի խորն է, որովհետեւ երբ որ դու խոսում ես առհասարակ իրավունքների մասին, նկատի ունեմ Փաշինյան եւ նրա ողջ թիմը, խոսում ես ազգային ժողովի հարթակի ցեղասպանական նկարտումների մասին Ադրբեջանի, երբ որ դու իշխանության ես եկել քաղաքական ծրագրով կառավարության եւ կուսակցության ինքնորոշման Արցախի ինքնորոշման իրավունքի հետապնդման Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիայի մասին, եւ այսօր դու խաղաղություն ես աղերսում ագրեսորից, բնական է, որ սա միջազգային հարցակներում դիսոնանս է առաջացնում եւ իմ ելույթից հետո այսինքն խնդիրը այն է ձեր տեսակետից, որ պետք է մեկ միասնական տեսակետ ունենանք։ Միանշանակ մենք անցնող 30 տարիների ընթացքում, եւ ես եղել եմ պատգամավոր եւ եղել եմ ընդդիմադիր քաղաքական ուժ ներկայացնող, երբեք մեր միշտ ասում է Հայաստանի սահմանը անցնում ենք եւ մենք ունենք մեկ ազգային շահ, մեկ ազգային նպատակ, հանրապետականը կներ բարգավաճ կամ որևէ քաղաքական ուժ, մենք հստակ արտաքին քաղաքականության մեջ ունեինք աներկբա Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման խնդիրը, եւ մեր ամբողջ ճիրքը, ջանքը, այդ թվում դաշնակցության մեծ ընտանիքի հայդատի կառույցների ողջ գործունեությունը ուղղված էր ինքնորոշման իրավունքի իրացմանը, այլապես ինչ համնում։ Մի հատ քրելավ մտածենք, եթե դու աղերսում ես խաղաղություն, դու ակամայից ճանաչում ես քո ագրեսոր լինելու դիրքերը, հասկանում ես, եւ այս օրերին ինտենսիվացել են Ադրբեջանի տարբեր այսպես դատական հայցերը միջազգային արբիտրաժական եւ այլ դատարաններում, որտեղ նրանք, եթե դու աղերսում ես, մերժում ես ինքնորոշման իրավունքը եւ աղերսում ես խաղաղություն, նշանակում է դու ապացուցում ես, որ դու 30 տարի եղել ես ագրեսոր, ոչ թե քո հայրենիքում ցեղասպանվելուց փրկվելու համար ինքնորոշում ես որթե գրել եւ դա եղել է քո հավաքական կամքով, այլ դու ագրեսիա ես իրականացել ուրիշի տարածքներում, հասկանու՞մ եք, եւ մենք հիմնավոր ենք դարձնում այս մեր խաղաղության կեղծ դիսկուրսով Ադրբեջանի, ես կուզենայի այն մյուս մեդալը, ինչպես ասում են, հակակողնել, հա, նայեք, տեսեք, այսօր խոսք է գնում Ստեփանակերտի եւ Բաքվի միջև միջազգային մեխանիզմով խոսակցություն սկսելու մասին իրավունքների եւ անվտանգության հարցերով, տեսեք, ես ինչքան հասկացել եմ, հա, իշխանական, այսպես ասենք, տեսակետը, նրանք ոնց որ թե հույս ուներ, որ կապացուցվի այդ խոսակցության ժամանակ, որ Ադրբեջանը չի կարող ապահովել իրավունքներ եւ անվտանգություն, եւ միջազգային հանրությունը օրինակ կարող է, այսպես ասենք, այլ թեզեր առաջ տանել, հա։ Դուք այդպիսի հավանականություն տեսնու՞մ եք, որովհետեւ Ադրբեջանը մի պետություն է, որտեղից ընդդիմադիրները փախչում են, սպանում են, բանտարկում են, այսինքն ադրբեջանցի ժողովրդի իրավունքները եւ անվտանգությունը ապահովված չի։ Այդ դուք կարծում եք, այդ դուք շանս տեսնում եք, որ այդ բանավեճը գնա, չգիտեմ, միգուցե միջազգային դատարաններ տարվի այդ բանավեճը,
հայկական կողմի դրցակներով, այսպես ասած, հա, մարդու իրավունքների խախտումներով Ադրբեջանի կողմից խաղաղ բնակչությանը սպանելու, որ տեսեք, դուք այսպիսի պետությանը փաստորեն ասում եք գնա եւ իրավունքները անվտանգություն բախ։ Ռոբերտ, գիտեք, բացարձակապես պետք չէր հրաժարվել մեր անցած ողջ բանակցային գործընթացից։ Բանակցային գործընթացի ընթացքում ձեռք բերված 1000 մի պայմանավորվածություններից, 1000 մի պայմանագրերից եւ համաձայնություններից եւ հանկարծ դա ջրել, ինչ եւ հայտնի է, որ այդ ջրողը զրոյական կետից Արցախյան հիմնախնդիրը կարգավորման մեջ մտող քաղաքական ուժի Նիկոլ Փաշինյանը զրոյական կետից եւ հանկարծ հույսը դնել այս կամ այն ավելի ցածր մակարդակները, քան ԵԽԽՎ-ն, ՀՀԿ-ն, ՄԱԿ-ն եւ այլն, դրանցից իջնել ներքև, ինչ որ դատական աճաններում հանկարծ փորձել համոզել ես թեկուզ ձեր իդեան, բայց երբ որ նրանց խոսուցից, դուրս է մնացել Արցախ, նախ Ադրբեջանը հերքում է Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը, երբ որ քո երկրի առաջին դեմքը հայկական տեղանունների մասին խոսում է ադրբեջանա-թուրքական բարապաշարով կամ հոլովիթով եւ անվանումներով, դա ուրացման դրսևորում է։ Կատենակ Լեռնային Ղարաբաղ ասել է։ Չէ, երբ որ չայ մզլու, չայ լզլու եւ այլն մեր տեղանունները, ես նկատի ունեմ, որ մեր ինքնորոշման իրավունքի նահանջը մենք Հայաստանը ինքն իր ձեռքով արել է գործող իշխանության ճակերտավոր շնորհիվ։ Եվ որ մենք հրաժարվել ենք մեր իրավունքներից, հետո մեր հույսը դնենք հետագա հնարավորությունների վրա, դա ուղղակի այսպես քաղաքական անվերսունակություն պիտի լինի։ Դուք նկատել եք, որ նրանց բառապաշարում այլևս կարգավիճակ բառը, Արցախի կարգավիճակը երբեք այլևս չի շոշափվում, բայց մենք չէ որ ունենք Նախիջևանի շատ ողբերգական ճակատագիրը, երբ որ մի քանի տասնամյակի ընթացքում այնպես հայաթափվեց Նախիջևանը եւ նրան հաջորդեց նաեւ մշակութային շերտի վերացումը, որը ցեղասպանության մի դրսևորում է։ Այդ քննարկումից դիկեն գալիս է։ Որ քննարկում։ Օրինակ, ես այն լավագույն սցենարն եմ ասում, չկա որևէ երաշխիք, որ կարող է դա լինել ամեն դեպքում, հա։ Այդ քննարկումը տեղի ունենում անվտանգության իրավունքների մասին, Ադրբեջանը ասում են՝ դու այսքան ցեղասպան քաղաքականություն ես վարել եւ փաստերով եւ ոչ թե օրինելով, բան հիմա դու ապացուցիր, որ այս մարդկանց, որ մորթում էր, հա, ասենք, քո զինվորը գալիս էր, ես տեսել եմ այդ կադրը, եւ ծերունուն տապալում են գետնի եւ մորթում են, հիմա դու ապացուցիր, որ այս 120 000 հոգուն չես արել։ Ռոբերտ ջան, մենք նորից, մենք թողել ենք մեր հնարավորությունները, մենք թողել ենք մեր ինքնորոշված երկու անգամ ինքնորոշված Արցախը, որը այդ օրվա բոլոր իրավական ակտերով իր ինքնորոշումը, այսպես ամրագրել է, նկատի ունեմ հանրաքվեն, նկատի ունեմ որոշումները, նկատի ունեմ խորհրդային միության կազմից դուրս գալու ամբողջ գործընթացը, որը կատարվել է այդ օրվա իրավական ակտերի համապատասխանությամբ, որին հաջորդած նույնիսկ այն Ալմատայի համաձայնագրի վրա, որ հղում ենք անում, մենք նույնիսկ այդ հղման ժամանակ իրանք են հղում կատարում, բայց նրա բացասական Հայաստանի համար ինտերպրետացիան, մենք Ալմատայի համաձայնագիրը վավերացրել ենք մեր վերապահումներով, այնտեղ նշելով Լեռնային, որը չի վերաբերում Արցախի ինքնորոշմանը կամ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշմանը, մենք թողել ենք մի հսկայական քաղաքական կապիտալիզացված, միջազգայինորեն կապիտալիզացված մի բեր ինքնորոշման իրավունք իր պատմական քաղաքական այսպես հիմնավորումով, հանկարծ մեր հույսը դնում ենք այլ ձևա նորա երդ նորա ստեղծ, չգիտեմ, ինստիտուտների կամ դատական աճանների վրա, որոնք չունեն միջազգային իրավունքի կոնտեքստում այն քաղաքական կապիտալը, ինչ որ ունի ԵԱՀԿ-ն, ԵԽԽՎ-ն, ՄԱԿ-ը եւ այլն։ Մենք ուղղակի սպանեցինք մի ամբողջ բանակցային գործընթացի ժառանգություն քաղաքական մեծամտությամբ, քաղաքական տգիտությամբ, իսկ ես ավելի օրերս վերջերս ավելի հակված եմ ասել, որ սա հատուկ պրոյեկտ է Արևմուտքի մի ծրագիրներ Հարավային Կովկասում ունենալ ուժերի այսպիսի դասավորություն, եւ այս քաղաքական ուժը, որը եկել էր իշխանության եւ եկել էր գունավոր հեղափոխությունների տարբեր արարներով, եկավ իրագործելու սա։ Սա քաղաքական միգուցե ռոմանտիկ բառ այսպես, բայց Լավրովի պլանը Ռուսաստանին էր, չէ՞։ Լավրովի պլանը Ռուսաստանին էր, բայց մենք նույնիսկ ամենավատ պարագայում մենք ունեինք Արցախի կարգավիճակ, երբեք կարգավիճակը բացված չէր, կարգավիճակ, որը մեզ բանակցելու, մեր ուժերը ամրապնդելու, հիմնավորելու։ Դուք նայեք, դուք հիմա ասում եք զինվորի
զինվորի խոշտանգումը եւ այլն եւ այլն բայց 44 օրյա պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը մի շարք միջազգային հարթակներում բարձր մակարդակի հանդիպումներ ունեցավ դուք երբևէ նրա բառապաշարում հանդիպեցիք ագրեսոր բառ ադրբեջանին եւ Թուրքիային որը հիմնավորված էր միջազգային մի շարք լրատվամիջոցների կառույցների կողմից թուրք-ադրբեջանական տերրորիստների ներգրավվածությամբ ագրեսիան օտար վարձկանների Ձեր միջազգային իրավունքի, այսպես ասած, սուբյեկտներ են։ Քիմիական զենքի մասին երբևէ Նիկոլ Փաշինյանը խոսեց, որ Հայաստանը դատի տվեցին, չէ՞, արտադրության միջազգային դատան են դիվել։ Հայատարության հիմքով Ադրբեջանի դեմ պրոցես է գնում դատական։ Ով դատ այդ պահին, երբ որ դու բաց ես թողնում աշխարհի մեծերի հետ կամ ԵԱԿ-ը մի քաղաքական գնահատականն է ասում, ես ուզում եմ ասել, որ իրավական ինչ-որ պրոցես կա, որը կտեսնենք ինչպես։ Դա կտեսնենք, բայց կա քաղաքականության մեջ մոմենտում արտահայտությունն է, ճիշտ պահը։ Երբ որ նայեք, ես ԵԱԿ-ում 44 օրյա պատերազմից շուտով արդեն կանցնի 2 տարի։ Մի տեսակ բաներ կա, որ ճիշտ այդ պահին տակ պիտի ծեցես, դու պիտի խոսես ճիշտ քաղաքական բառապաշարով, քիմիական զենքերի գործածումը, խաղաղաբնակչություն, մշակութային հուշարձանների նկատմամբ, հուշարձանների մշակութային ժառանգության եւ կրոնական ժառանգության նկատմամբ վանդալիզմը, գերիները, որոնք ամսի 9-ի համաձայնագրի վերադարձ էին նախատեսում։ Մի խոսքով Հայաստանը այնքան է թուլացրել իր դիրքերը, գրեթե կորցրել իր սուբյեկտայինությունը, որ Հայաստանի մասին միջազգային խոսույթը եւ խոսույթը այլևս լուսանցքված է, որովհետեւ ինչպես հերթական անգամ ԵԱԿ Վիեննայի ձմեռային վեհաժողովում մի շարք կոտար երկրների պատգամավորներ ինձ մոտենում են եւ ասում են Լիլիթ իշխանության պատգամավորները խոսում են խաղաղության մասին, ամեն գնով խաղաղության մասին, դու խոսում ես ինքնորոշման իրավունքի մասին եւ մեր մոտ դիսոնանս է առաջանում։ Կառավարող ուժը ասում է ըստ երևույթին, հա, որ դե հիմա Ադրբեջան, քանի որ բանակցություններ է գնում, Ադրբեջանը կփորձի հայկական կողմին ապակառուցողական ներկայացնել եւ Ալիևը իդեպ 2 օր առաջ ասում էր, որ նրանք չեն համաձայնվում մեր պայմաններին, հա, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իբր, այսինքն երբ որ իշխանություն խոսում է խաղաղություն, խաղաղության դարաշրջանի վան, ես ինչքան որ հասկացել եմ, դա թույլ չտալ Ադրբեջանին այսպես ասենք հայկական կողմին մեղադրել ապակառուցողականության մեջ, ես անկեղծ այդպես եմ հասկացել։ Լավ, մենք մոռանում ենք, կարելի է տարբեր բաներ խոսել, բայց քո հիմնարար շահերը չզիջեն։ Կարելի է ասել, մենք Ադրբեջանը, եթե լսում ենք, դիկին գալիս են։ Նրանք այսօր հրեշտակային ինչ-որ խաղաղության երկիր են, որը Հայաստանին խաղաղություն է բնապահպանական առաջնահերթություններով։ Այո։ Խաղաղություն է առաջարկում, այս Հայաստանը չի համաձայնվում էլի այդ խաղաղության։ Ուզում եմ ասել, այդպիսի բան էլ կա, էլի դիվանագիտական պայքար։ Գիտեք, բայց մինչև այդ դիվանագիտական պայքարի այսօր այսօրյա ինտերպրետացիայից առաջ եկեք սկսենք այնտեղից, որ այս իշխանությունները խորապես ձախողեցին եւ հարցականի տակ են դնում Հայաստանի պետականության գոյությունը, երբ որ չգիտակցեցին կամ դիտավորյալ գտնացին դրան, չհասկանալով, չգիտակցելով, չարժևորելով, որ Հայաստան Արցախ մեկ ամբողջական անվտանգային համակարգ է։ Այն պահին, երբ որ նրանք բաժանվել են Արցախից, որ նրանք բաժանվել են Արցախից հստակ է եւ արդեն Արցախ-Ադրբեջան բանակցության ինչ-որ պատկերներ ենք մենք տեսնում։ Արդեն հանդիպումներ են եւ սա գիտեք, սա ողբերգությունից եւ անճարակությունից եւ անելանելիությունից փակողու մեջ հայտնվածի վիճակ է, որովհետեւ բայց Արայք Խարությունյան ասում է, մենք այս հանդիպումների հետեւում ինտեգրում չի Ադրբեջանի խոսքը, ինտեգրման հասկան։ Գիտեք, մենք խոսում ենք, նայեք, հիմա դուք խոսում եք ինտեգրվում Ադրբեջան, խոսում եք, բայց մեր իրավունքները չենք զիջում։ Ես լսում եմ այդ բոլոր նորությունները։ Մենք այս պահին դուք խոսում եք այս ռոպեական խնդիրների մասին, բայց ես ուզում եմ, որ մենք մի քիչ ռազմավարական մտածողություն հայ մեր պետությունից եմ ուզում, ոչ թե դեզանից կներեք։ Ուզում եմ, որ ես ցանկանում եմ կամ քաղաքական ուժը, պետականությունը ռազմավարական մտածողություն եւ պլանավորում պիտի ունենա հասկանալու համար, թե այս գործընթացը ուր է գնում։ Երբ որ մենք մերժել ենք մեր սահմանադրությունը, սահմանադրության պրեամբուլան, որը սահմանադրության անբաժանելի մասն է եւ ցեղասպանության ճանաչումը եւ Արցախ-Հայաստան ամբողջականությունը դիտում է որպես Արցախի անկախության չհրաժարումը ամրագրված է մեր սահմանադրության մեջ։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի երաշխավորն է, առայժմ իրավական գետնի վրա դա այդպես է։ Եվ մեր քաղաքական մեծամասնության Նիկոլ Փաշինյանի եւ իր խմբակի ցանկացած գործունեություն, որը հերքում է մեր սահմանադրությունը եւ Հայաստանը
Արցախի երիաշխավորը լինելու վարկագծից հրաժարվել են, սա ապապետական ապազգային գործունեություն է, որ իրավական գնահատականն եմ ես տալիս, ինչը որ սահմանադրության եւ Հայաստանի հանձնառությունն է։ Մենք հրաժարվեցինք այդ հանձնառությունից եւ հիմա ասենք թե խոսում ենք փոքր բաների մասին։ Լավ, նույնիսկ Բաքուն այդ փոքր բաների մասին էլ չի խոսում, որտեղ ինչ որ մի բաներ շնչում էին, որ իրավունքներ կունենան հայն փոքրամասնության իրավունքները, երաշտական խմբակ, դոհոլի, չգիտեմ, ստուդիա, բարի խմբակ, տարազի ասեղնագործության մեդուզատը դա է։ Մենք շատ լավ գիտենք նախ մենք մեր իսկ ինչպես հաստել անկախության կամ չգիտեմ ասենք մեխանիզմներ ձևակերպել, որ դրանք կբերեն անկախության։ Առաջին բանը ազատվել է իշխանությունից։ Հիմա ազատվեցինք, հիմա դուք կարող եք Տիկին Գալստյան հիշեցնել մադրիդյան սկզբունքներ եւ այլն պատմություններ, հայ ազգային կոնգրեսն էլ հաստատ կհիշեցնի, կասի մենք լավ հաղթած կողմ ենք, լուծում ենք, դուք եկաք պետական հեղաշրջում արեցիք, մի խոսքով մեզ հեռացրիք, թույլ չտվեցիք, հա, դուք էլ անկախության չասեք, այս մեղադրանքներն էլ չէ, համարժեք չէք կարող, գիտեք, բացարձակապես ապագայի մասով հնարավորություն է տեսնում իրական, բայց անդրադառնամ դրան, որ ո՞տե դրանք բացարձակ համարժեք չեն եւ չգիտեմ ՀՀՇ-ին հաջորդած, այսպես Լևոն Տեր-Պետրոսյանին հաջորդած երկու նախագահների իշխանությունների օրոք, որ ես երբեք չեմ դրել, որ այդ շրջանում երկրում ունեցել ենք բազմաթիվ բացթողումներ, բայց փաստ մնում է փաստ, որ Արցախը իբրև պետականություն, իր պետական ինստիտուտների գոյությամբ նախագահ, ազգային ժողով, օրենսդրական դաշտ, կառավարություն, ինքնորոշված պետությունը իհարկե չճանաչված, բայց ինքը պետության բոլոր ատրիբուտներով եւ Հայաստանի կողմից անվտանգային երաշխավորությամբ մենք ունեցել ենք դա եւ այդ մեղադրանքները համարժեք չեն եւ նախորդ իշխանությունները պատերազմ, աղետալի կորուստներ Հայաստանի սուբյեկտայինության անկում չեն վերել։ Իրենց բոլոր թերություններով հանդերձ։ Այսինքն, այսպես ասեմ, Տեր-Պետրոսյանի թիմը մեղադրում է եւ ձեզ, եւ Նիկոլ Փաշինյանը, եւ Սերժ Սարգսյանի թիմին։ Դե Նիկոլ Փաշինյանին ազգակործան պատվա, այսպես առաջին նախագահն է այդ անունը տվել։ Մի խոսքով, բայց ամեն դեպքում, ասում են, մենք հաղթողի դիրքերից լուծում ենք այդ հարցը, դու ինչ չտվեցիք, հա, 97-98-ականի այդ ծրագիր, միգուցե ամենը, բայց 97-98 թվականները հնարավոր եղան, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ազգայինը կեղծ կատեգորիա համարեց եւ ամեն դեպքում Ղարաբաղի հարցում էր իմ հարցը։ Չէ, ամեն, այո, բայց նաեւ 97-98 թվականներին արդեն իշխողորվա քաղաքական ուժը զիջումների եւ հանձնման քաղաքականություն էր սկսել եւ ըստ էության իշխանափոխությունը եղավ սեփական թիմի սեփական թիմում իշխանափոխության տարբերակով, լավ ենք հիշում այդ շրջանը։ Այ հաջորդիվ իշխանությունները խափում են ժողովրդին։ Ինչո՞վ անկախություն խոստանալով 20 տարի։ Այ դա անդրադառնամ։ Ներողություն։ Մեկը երկրորդ նախագահն է Ռոբերտ Քոչյանը, հետո Սերժ Սարգսյան, 20 տարի հաջորդիվ։ Այդպես չի լինում, այդպես չի լինում։ Նախ Մովսեսի երազանքը եւ Մովսեսի անապատով պատմությունը եկեք հիշենք, միգուցե ավետարանական պատմությունը շատ տեղին չի, բայց չի կարելի երբեք մտածել, թե քաղաքական պայքարը այս ռոպեական պայքարը եւ այսօր սկսեցինք, վաղը պիտի հաջողենք, որպեսզի մենք մեր հաղթանակները, այսպես դա մեծագույն մեր հաղթանակները 30 տարիների, մեր մեծագույն հաղթանակը Արցախի ձեռքբերումը պահանջում էր ուժեղ Հայաստան, ամուր Հայաստան, ազգային պետականություն, պետական մտածողություն ունեցող իշխանություն, որը կկարողանար Արցախ, Հայաստան եւ Սփյուռք մեկության գաղափարները ունենալ։ Եվ այնուամենայնիվ մեկ անգամ էլ ասեմ, անցնող շրջանում անկախության 31-32 տարիների բոլոր թերություններով հանդերձ, որոնք անհերքելի էին, որոնք ավելի կատաղի դրսևորումներ ունեն այս օրերին, բայց մենք ունեինք փաստացի անկախ Արցախ, մենք ունեինք հաղթանակած պետ, ունեինք հզոր բանակ, ունեինք հույս, համոզում եւ այնուամենայնիվ ունեինք արժեքային մի սանդղակ, որտեղ Արցախը, ազգային միասնականությունը, ազգային պետականությունը հարցականի տակ չէ։ Հնարավոր չեղավ հասնել անկախության։ Ես հիմա հաշառնակեմ, շնորհակալություն, որ հիշեցրեցիք, անկախության հասնելու ճանապարհը երկարատև գործընթաց էր, պետք էր գնալ էվոլյուցիոն զարգացման ճանապարհով, այլ ոչ թե ջախջախել եւ զրոյացնել այն, ինչ որ մենք ունենք։ Իսկ այսօրվա քաղաքականությունը, խաղաղություն մուրացողների քաղաքականությունը ամեն օր էլ ավելի է երկարացնում Ադրբեջանի լեզուն եւ Թուրքիայի լեզուն, եւ գիտեք, մի տեսակ
երբ որ քո խորհրդարանից Նիկոլ Փաշինյանը կանգնում ասում է մենք պատրաստ ենք տանք ամեն ինչ մենակ թե հələ իմանանք ինչ են ուզում այս խոսույթով բնական է որ քո հակառակորդ քո թշնամին այն էլ հաղթանակած թշնամին քանի դու ընկած ես քանի քո երկրում ներազգային համերաշխություն ու խաղաղություն չկա քանի դու ջախջախել ես բանակը եւ դու բացի սեփական իշխանությունը պահելու այդ կարճամիտ ծրագրերից բացի երկիրը չես զորացնում հզորացնելու երկու երեք ճանապարհ կա այս կարճ ժամանակում բանակը անմիջապես զբաղվել բանակով ներազգային համերաշխությամբ հայաստան սփյուռքը միասին եւ դիվանագիտական գործիքով ցախողելով դիվանագիտեզնիցել է շատ կախված այն քաղաքական ուժից երբ որ ես այստեղ ճիշտ ու սխալի հարց չեմ բարձրացնում կարող է մի օր դուք եք սուր խոսում մի օր իշխանության ապատգամավորներն են սուր խոսում տեսեք օրինակ ես մի օրինակ բերեմ առաջին նախագահի եւ երկրորդ նախագահի սուր պայքարը բոլորին է հայտնի, հա? Երբ որ 8 թվականին Տեր-Պետրոսյան վերադարձավ 7-8 թվականներին։ Ես հիշում եմ նրա սուր բավականին սուր ելույթները օրվա իշխանության հասցեն։ Բայց եկավ մի օր, երբ որ նա առաջարկ արեց երկրորդ նախագահին, երրորդ նախագահին դաշին կազմել։ Բայց իրականությունը այն է, որ հասարակությունը արդեն իսկ տրոհվել էր, հա, նաև այդ քաղաքական պայքարի արդյունքում, այդ փոխադարձ թշնամանքի ապելության, տեսեք, ես չեմ ասում ովեր ճիշտ։ Եթե այդտեղ մտնենք, հաստատ մենք չենք կարողանալ խնդիրը ախտորոշել։ Ուզում եմ ասել նաև այսօրվա ընդդիմությունից եւ իշխանությունից է պատժվում, որ այս հարցերի շուրջ Տեկին Գալստյան խոսել եւ եթե հնարավոր չի նույնիսկ կոնսենսուս գոնե բանավեճ գեներացնել եւ հասարակության ասել որ կա այսպիսի ծրագիր իշխանությունը վատ ճանապարհ է գնում խնդիրը այն է որ այդ ձեր ասած համերաշխությունը եւ ընդդիմությունից է կախված եւ իշխանությունից երբ որ ազգային ժողովը մենք միացում ենք եւ տեսնում ենք նիստեր որտեղ վիրավորանքներ են այդ թշնամանքը ավելի է խորան այ ինչու էս գիտակցումը ընդհանրապես չի կայանում մեր քաղաքական դաշտում դուք շատ կարեւոր հարց եք բարձրացնում իսկապես ազգային ապատանգության այսպես բանաձևի մեջ բանակի կողքին աշխարհագրության ռեսուրսների կողքին ան երևակայելի կարևորում է ազգի բարյա հոգեբանական նկարագիրը տեսեք դուք այսպես ռետրոսպեկտիվ անցյալ գնացիք բայց երբեք ես հին քաղաքական հին հնաբնակ եմ բայց ես չեմ հիշում որ Հայաստանում կարմիր գծերը եւ բարյական ու կարմիր գծերի հատումը եւ բարյականության անկումը այսքան խորը լիներ Ես շարունակում եմ ասել, այո, ինձ համար էլ է գարշելի եւ բոլորի համար է գարշելի այս քաղաքական կեղծ դիսկուրսները, որտեղ չկա բովանդակային քննարկում, գրեթե որտեղ քաղաքական կամիկաձեներ կան հատկապես իշխանության մեջ, որոնք ասենք թե ամեն վարկյանի կարող են գալ ամբյուն եւ ճիշտ բառ ասեմ, էլի կնարեք ոչ եթերեն բխտրել ամեն ինչ։ Լավ, ինչու էլի մի տեսակ զարմանում եմ այդ դաստիարակության, այդ արժեհամակարգի վրա ոնց են կարողանում։ Դրանք կմեղադրեն դրա համար չեմ ուզում ասել։ Բայց նայեք, բայց մի կարևոր շատ կարևոր բան կա։ Իշխանությունը, նայեք, ինչպես արտաքին քաղաքականության մեջ, արտաքին քաղաքականության մեջ քաղաքականության եւ դիվանագիտության վեկտորները որոշում է իշխանությունը արժեքների գեներացիայի պարագայում հասարակությունն ետված արժեքների պատասխանատուն հիմնական իշխանությունն է նշաձող միանշանակ համաձայն է որ մեզանից հələ կախված թողեք իշխանությունը նշաձող բառապաշար օգտագործի ինդիվիդուալից պատասխան չլինի եւ քաղաքացին եզրակացնում որ այս իշխանությունը օրինակ եմ ես ասում հա այլ լեզվով չի կարողանում խոսել եւ կա ինդիվիդուալ որը ատելության խոս չի գեներացնում ուզում եմ ասել այդ տեսարանը գոնե քաղաքացուն պետք է տա հնարավորություն հասկանալու թե ով է որպեսի քաղաքացին այդ հնարավորությունը ունենա հասունացման իսկ քաղաքացու կները քաղաքացու ուղեղը տեսադաշտ ապագան այնքան են մթագնել որ երբ որ քաղաքական այսպես մեծամասնությունն է քաջություն կունենա սեփական ֆեյքերի ֆաբրիկան փակելու որը ազգի դեգրադացիայի գլխավոր ֆաբրիկաներն են որտեղ սուտը, կեղտիկը, հայ հոյանքը անեցքը դարձել են պաշտոնական խոսույթի անվաժանելի մասնիկը։ Ես ուզում եմ որ դուք եւ մեզ ունկնդիրը այն ամենայնիվ կիսեն իմ տեսակետը, որ արժեքների գեներացիայի մեջ իշխանության վարկագիծը, իշխանության մոտեցումը աներևակայելի կարևոր է։ Բայց այսօր տեսնում եք ունենք մի իշխանություն, որը ամբողջ դատական համակարգը ծառայեցնում է որպես ռեպրեսիվ բռնության ռեժիմի գործիքի ավերածել։ Երբ որ բացահայտորեն օրենքը խախտվում է քաղաքական մեծամասնության կողմից իշխանություն, որը օրենքի պահապանը պետք է լինի, բայց բոլորի համար օրենքներ, սեփական թիմի համար բացառություններ, այս միջավայրում
անկում են ապրում քաղաքականության բարոյական լինելու մասին բոլոր տեսակի առասպելները։ Դեմիջը եթե բարձր տեղում մնա, քաղաքացին կտեսնի, որ դուք այնուամենայնիվ, դա դուք աշխատեր, չէ, գիտեք շատ կարևոր թեմա ենք խոսում, դա աշխատ, եւ ես պատրաստ եմ անկեղծրուցի, բայց դա աշխատել նաեւ այն պարագայում, երբ որ մենք լավ ձևավորված քաղաքացիական հասարակություն ունենայինք, բայց ցավոք սրտի մեր հասարակությանը մի կողմից այսպես դիտակցաբար նետել են հուսահատության եւ հորետեսության գիրկը, որ խաղություն շուշուց ծորագրին խաղությունը որ փրկվենք, միս կողմից ստի, կեղծիքի, դավադրությունների, անցյալի հրեշայնացման այս միջավայրում ես շատ եմ ցավում մեր հասարակության հենց այսպիսի որակների համար։ Ավանդ դեպքում ես կարծում եմ մարդիկ հասել են մի գիտակցության, գիտեք որ կարողանում են սեփական կարծիք կազմել, եւ Նիկոլ Փաշնյանի կողմնակիցներ օրինակ կան մարդիկ, ես դրանց ճանաչում եմ, որ որոշ կողմնակիցներ, այսպես ասենք, որ այսպես մշտապես միակարծիք են, որ ամեն հարցում իշխանություն ճիշտ է, այսօր կարող են դատել, որ ոչ, նա ճիշտ չի, ասենք այլ ուժ է։ Ես էլ եմ տեսնում արտացման, այդպես բան չի էլի, բացարձակ չի, որ ես համաձայն եմ արտացման այդ բաղադրիչը ես տեսնում եմ հասարակության մեջ, բայց իսկապես անթույլատրելի, աներևակայել է հասարակության դեգրադացիան, դա մեզ այնքան լուրջ ժամանակ է պահանջվելու նորից արտնացնելու։ Եթե թշնամանք դիտեն գալիս են, գիտեք, հայ մարդը, հայ մարդու նկատմամբ ունի թշնամանք, որովհետև ինչ որ քաղաքական տարակարծություններ, եւ օրինակ պետականությունը իմ կարծիքով պետք է լինի այն հիմնական, այսպես ասենք, շարժիչը, որի շուրջ լինի կոնսենսուս, եւ դա, այսպես ասենք, կասկածի տակ։ Մենք խոսում ենք քաղաքական, իսկապես խոսում ենք քաղաքական մշակույթի մասին, որակյալ քաղաքական մշակույթի մասին, բայց գիտեք, Հայաստանում շատ բան է տեղաշարժվել, խախտվել, այսպես քանդվել։ Գիտեք, ամենամեծ աբսուրդը, ամենամեծ քաղաքագիտական նոնսենսը այնտեղ է, այնտեղից է գալիս, երբ որ պարտվող քաղաքական ուժը, պարտվող քաղաքական ուժը, որը այս օրհասական ինչ ասեմ, իրականության մատնեց Հայաստանն ու Արցախը, շարունակում է լինել իշխանության։ Եվ իշխան մարդ այդպես չկարծեց ընդդրությունների։ Ես բայց արդյոք մենք նոր թեմաներ ենք բացում, որովհետեւ բայց գիտեք, պիտի ասեմ, որ այդ 600,000 ձայնի մեջ ես տեսնում եմ հետպատերազմյան շոկը, ես տեսնում եմ նախկինների հրեշայնացումը, ես տեսնում եմ դեգրադացիան նաև, հասկանում եք, եւ շատ տեխնոլոգիաներ եւ այլն, դա ավելի լուրջ երկար թեմա է, բայց ես ամենակարևորը միգուցե որ ավարտում ենք, եթե ուրիշ կարևոր բաներից խոսենք, որտեղ չեմ ուզենամ, որ մեր հասարակությունը շարունակի խարխապել անելանելիության, եւ սեվ պատի դիտակցումի մեջ, որովհետեւ դա մեզ հատուկ է ներշնչվում, որ այլ ընտրանքներ չկան, եւ մենք դատապարտված ենք այսպես փոխել մեր քաղաքական վեկտորը, որովհետեւ արևմուտքից մեզ մանանայա սպասվում, ասեմ, որ ես քաղաքական վեկտորների մասին չեմ խոսում, բայց մենք պիտի գիտակցենք, որ խաղաղության դեմքով Հայաստան եւ մեր տարածաշրջանը մտնում Թուրքը, իսկ Թուրքի վարկագիծը մեր նկատմամբ ամենօրյա իրենց հռետորաբանությունը, թե Ադրբեջանի եւ թե Թուրքիայի, մենք տեսնում ենք, եւ մենք ունենք ռեսուրսներ, ունենք Հայաստանը այս ձախողումներից շեղելու։ Իհարկե սա անհնարին է ներկայ իշխանության պայմաններում, նոր իշխանությունը միանշանակ անհրաժեշտ է, որովհետև շատ հաճախ դիսկուրսը նայում ես խելոք մարդիկ, փորձագետներ, տեսաբաններ, քաղաքագետներ, բայց քաղաքականությունը բոլորովին այլ տեղ է։ Այս մենք պիտի կարողանանք այս բալանսը վերականգնել։ Բալանսը վերականգնենք, երեք կարևոր հարցությունների վրա կուզենա շեշտադրումը դնել՝ ուժեղացնելով մեր բանակը, ներազգային համերաշխություն ունենալով եւ կասեցնելով կեղծ խաղաղությունը, որ ինքնասպանական արժեք ունի։ Պետք է ժողովուրդը հասկանա, որ այս խաղաղությունը մեզ համար պետականության կորուստն է, որտեղ խաղաղությունը Թուրքի դիմակով է գալիս եւ ոչ թե Վիեննայի օպերայի դիմակով, հասկանում եք։ Մշակութային ամփոփում։ Շնորհակալություն Տիկին Գալստյան։ Factor TV-ում հյուրընկալել ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանին։